Նիկոլ Փաշինյանն ասում է, որ Հայաստանը բարեկեցության ամենաբարձր մակարդակում է գտնվում, երբեք այսքան բարեկեցիկ չի եղել։ Վերջին 7 տարում ձեր սոցիալական վիճակում դեպի լավը ի՞նչ փոփոխություն ունեք։ Գիտեք ոնց է, մեր ընտանիքի վրա կարևոր չի, որովհետև մեր ընտանիքը, ես 98 թվից բիզնես եմ անում, ԱՁ եմ, ու ոչինչ, լավ ենք ապրել, վատ չենք ապրել, հիմա էլ նույնը, այդքան էական տարբերություն ինձ համար չեմ նկատում, բայց դա կարևոր չի, կարևորը ընդհանուրի մեջ է։ Դե մի ազգը եթե համաձայն է, ուրեմն բարեկեցիկ է, էլի։ Չէ, ճիշտն ասած չէ, չի ազդել։ Ես էլ մեծ սպասումներ ունեի իրանից, շատ մեծ, բայց ճիշտն ասած, այն ժամանակ ավելի լավ եմ ապրել, քան թե հիմա։ Չէ, դեն հենց ասենք չի եղել, էլի նորմալ բան չի եղել, որ ասեմ, այդ մի բանը դրական ա եղել, չէ։ Որոշ մարդկանց համար լավ է, որոշ մարդկանց համար վատ է։ Ну, может быть, в городе это чувствуется, в деревне, мне, как мы жили, так и живем, своими силами. Не очень. А в городе, может быть, есть какая-то разница, а практически для деревенских нет, не знаю. Так же трудимся, так же продаем. Ոչ։ Ինչով է բարեկեցիկ։ Ես, օրինակ, քանի տարի առաջ որ ապրել եմ, հիմա ավելի վատ եմ ապրում, քան այն տարիները։ Հիմա ավելի է թանկությունը, ամեն ինչը։ Օրինակ, ես հաշմանդամ եմ։ Եթե դեղերս առնեմ, իմ թոշակը իմ դեղերին չի հերիքում։ Ես չեմ խմում իմ դեղերը։ Դե նույնն էլ մնում ենք, նայես չի որ փոփոխություն կա, նույնն է։